Սյունիքի տեղ համայնքի ղեկավար Ներսես Շադունցը Ֆակտոր TV-ի հետ զրույցում հաստատել է տեղեկությունը, որ տեղ խոշորացված համայնքի խոզնավար բնակավայրի ուղղությամբ ադրբեջանցիները երկու ջոկով մտել են հայկական գյուղի վարչական տարածք, ինչից հետո հայկական ուժերը նրանց դուրս են մղել այնտեղից։ Տվյալահաշվությունը տեղեկացրել է, որ հարուցվել է քրեական գործ, որի համաձայն ադրբեջանցիները մոտ 1.5 կիլոմետր առաջացել են Հայաստանի տարածքով դիրքավորվել և նրանց մոտեցած Հայաստանի զինված ուժերի զինծառայողների հասցեին բռնություն գործադրելու սպառնալիքներ հնչեցրել։ Հայտնել են, որ այդ տարածքը պատկանում է Ադրբեջանին, առաջանալու դեպքում սպառնացել են կրակարձակել։ Դրանից հետո Հայաստանի զինված ուժերի զինծառայողներին հաջողվել է նրանց հետ ուղարկել ելման դիրքեր։ Պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ մայիսի 12-ին և 13-ին Ադրբեջանի զինված ուժերի կողմից հայ-ադրբեջանական սահմանին իրականացված ադրանքներից հետո ստեղծված իրադրությունը մայիսի 21-ի կեսօրի դրությամբ էական փոփոխություններ չի կրել։ Հայ և ադրբեջանցի զինվորականների մասնակցությամբ տեսանյութերի պատճառաբանությամբ Սև լճի մերձակայքում տեղի ունեցել վիճաբանություն, որը հարթվել է վերադաս հրամանատարության ջանքերով։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների սահմանագծման և հետագայում սահմանազատման գործընթացների վերաբերյալ հայկական դիրքորոշումը հայտնել է ԱԳՆ մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը։ Նա նշել է, որ այդ գործընթացները պետք է մաս կազմեն հակամարտության համապարփակ խաղաղ կարգավորման գործընթացի, որի շրջանակներում առաջնային կերպով պետք է հասցեագրվեն Արցախի հանրապետության տարածքների դեօկուպացիայի և Արցախի վերջնական իրավական կարգավիճակի որոշման հարցերը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հայտնել է, որ ադրբեջանական զինված ուժերի անօրինական առարկների վերաբերյալ փաստահավաք աշխատանքներով ձեռք բերված ապացույցները հաստատում են անվտանգության գոտի ստեղծելու բացարձակ անհրաժեշտությունը Հայաստանի սահմանային բնակիչների իրավունքները երաշխավորելու նպատակով։ Հայազգային կոնգրեսը հայտարարություն է տարածել հակ առաջնորդ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի ստորագրությամբ։ Հայտարարության համաձայն չակերտավոր տարերային ցույցերը նպաստում են Ադրբեջանի ծրագրերի իրականացմանը, հետևաբար այս պահին ընդդիմադիր բոլոր ուժերի նպատակը պետք է լինի ոչ թե ներքին ցնցումների հերահրումը, այլ Փաշինյանի իշխանության պարտությունն առաջիկա ընտրություններում։ 3:19 սահմաններում Պաշտպանության նախարարության զրահափոխադրիչը կիրառման շրջաններ ընթանալիս դուրս է եկել ճանապարհից և մոտ 100 մետր գլորվել ձորը։ Վթարի հետևանքով ստացած մարմնական վնասվածքներից մահացել է ժամկետային զինծառայող Արման Վահրամի Համբարյանը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հայտարարել է, որ Միացյալ Նահանգները Վրաստանին է տրամադրելու 67 միլիոն դոլարի չափով դրամաշնոր, որը կարող է աստիճանաբար հասցվել 330 միլիոն դոլարի։